Բարև ձեզ։ Եթերում հայկական հետքն է։ Իր ստեղծման օրից մարդը միշտ ունեցել է իր շրջապատը գեղեցիկ դարձնելու ձգտում։ Նա թե իրեն, թե իր շրջապատը մշտապես զարդարել է ամենատարբեր իրերով։ Զարդերը միշտ էլ եղել են մարդու ամենագործածված պերճանքի առարկաները։ Սկզբում դրանք պատրաստվում էին հասարակ մետաղներից, քարից ու փայտից, որոնք ունեին խորը սնոտիապաշտական նշանակություն։ Հետո դրանց նյութն ավելի ու ավելի թանկարժեք դարձավ։ Ամենահարգի զարդերը հիմա էլ համարվում են ոսկուց, պլատինից ու արծաթից պատրաստված իրերը։ Այդ զարդերը պատրաստելու արվեստի մասին էլ այսօր խոսելու ենք։ Այո, խոսելու ենք ոսկերչության մասին։ Ոսկին մարդկությանն ամենից վաղ հայտնի մետաղն է։ Հայաստանում այն հայտնի է եղել դեռ մեր թվարկությունից առաջ 6-րդ հազարամյակում։ Եգիպտոսում, Միջագետքում, Հնդկաստանում, Չինաստանում ոսկե իրերի պատրաստման արվեստը հայտնի է եղել 3-ից 2-րդ հազարամյակներում։ Ազնիվ կոչվող այս մետաղի մասին հիշատակություններ կան իլիական ու ոդիսական էպոսներում, Աստվածաշնչում։ Այնքան բարձր է գնահատվել ոսկին, որ մարդկանց էլ հաճախ համեմատել են դրա հետ։ Ոսկի մարդ է, ոսկի միտք ունի եւ այլն։ Ալքիմիկոսները ոսկին անվանում էին մետաղների արքա եւ հասարակ մետաղներից ոսկի ստանալը համարում էին իրենց հիմնական նպատակը։ Իմիջայլոց եթե նախկինում ալքիմիկոսների երազանքը ծիծաղելի էր թվում, ժամանակակից գիտնականները պարզել են, որ ցանկացած նյութից կարելի է ստանալ ոսկի։ Անհրաժեշտ է միայն դրա ատոմի կառուցվածքը նույնականացնել ոսկու ատոմի կառուցվածքին։ Եվ եթե հարցնեք, թե այդ դեպքում ինչու նույն եղանակով մեծ քանակությամբ ոսկի չեն արտադրում, պատասխանենք, որ ատոմի կառուցվածքի փոփոխությամբ ստացված ոսկին վերին աստիճանի ռադիոակտիվ է լինում, իսկ դա պահելու համար հատուկ պայմաններ են պետք։ Ռադիոակտիվ ոսկին հնարավոր չի լինի օգտագործել բնական ոսկու փոխարեն։ Հին ժամանակներում ոսկին դատարկ ապարից ստանում էին նստվածքազատման եղանակով, օգտվելով ապարի ու ոսկու խտությունների տարբերությունից։ Հիմա էլ եղանակներ են կիրառում։ Նատրիումի կամ կալիումի ցիանոդների լուծույթներով են ոսկի կորզում հանքանյութից, ապա նստեցնում են ցինկով։ Ոսկին սկզբում օգտագործվել է բացառապես զարդեր պատրաստելու համար, ապա դարձել խնայողության, հարստության կուտակման կամ փոխանակման միջոց։ Որպես փող ոսկին շրջանառության մեջ է եղել մեր թվարկությունից 1500 տարի առաջ Հնդկաստանում, Չինաստանում, Եգիպտոսում, Միջագետքում։ Հին Հունաստանում ոսկին որպես դրամ օգտագործելու մասին ամենահին հիշատակությունը պատկանում է 8-ից 7-րդ դարերին։ Հայտնի է, որ Ալեքսանդր Մակեդոնացու օրոք Հայաստանի Սոտքի հանքավայրից ոսկի է արդյունահանվել, որից մակեդոնացու պատկերով դրամներ են հատվել։ Հետագայում սկսել են ոսկին օգտագործել ափսեներ, բաժակներ եւ անգամ աթոռներ ու գահեր պատրաստելիս։ Աստիճանաբար ոսկին սկսել է խորհրդանշել հարստություն ու բարեկեցություն։ Հայկական լեռնաշխարհի տարածքում եւ Հայաստանի Հանրապետության տարածքում հնագիտական պեղումների արդյունքում գտնվել են բազմաթիվ զարդեր, առարկաներ, հատկապես ոսկուց պատրաստված։ Պետք է ասել, որ ոսկին համարվել է մետաղի արքան եւ հայերը բավական մեծ կարեւորություն են տվել ոսկուց պատրաստված զարդերին։ Ժամանակակից աշխարհում ոսկին է արտարժույթի հիմնական մետաղը, իսկ հնում արծաթը տարածված ու ընդունված դրամական միջոց է եղել։ Մինչև 19-րդ դար արծաթը գրեթե համարժեք էր ոսկուն, բայց 19-րդ դարի վերջին արծաթի արժեքը կտրուկ ընկավ եւ պայմաններ ստեղծվեցին, որպեսզի աշխարհն անցնի մոնոմենտալիզմի, մեկ լինելու պատիվը վերապահվեց ոսկուն։ Արտարժույթ համարվող ոսկին ունի 99.9 հարգը։ Որպեսզի ոսկին ու արծաթը խնայեն, դրանց խառնում էին եւ հիմա էլ խառնում են որոշ գունավոր մետաղներ։ Օրինակ ոսկուն խառնում են որոշակի քանակությամբ պղինձ, որքան շատ է պղնձի պարունակությունն, այնքան ցածր է ոսկու հարգը։ Ոսկերչությունը դեկորատիվ կիրառական արվեստի հնագույն եւ տարածված տեսակներից է։ Վարպետները ոսկին, արծաթը զուգադրում էին մարգարտի, փիրուզի, ադամանդի, սաթի, նռնակարի, մարջանի հետ։
Ոսկերիչները դեղնագույն այս ազնիվ մետաղին ձև տալու բազմաթիվ եղանակների են տիրապետում՝ ձուլելու, կռելու, փորագրելու, հատկազարդման, դրվագման, դրոշման եւ այլն։ Հին Եգիպտոսում ոսկերչությունը զարգացման բավական բարձր աստիճանի վրա է եղել, որպես նյութ են ծառայել ոսկին, բրոնզը, օբսիդիանը, զմրուխտը, լազուրիտը եւ այլն։ Նրանք հիմնականում դրվագել, փորագրել կամ սառը եղանակով արձնապատել են։ 3-ից 7-րդ դարերում Սասանյան Իրանի ոսկերչության մեջ տարածվել են դրվագված, ձուլված, փորագրված պատկերներով ոսկե եւ արծաթյա առարկաներ։ Վաղ մահմեդական մշակույթում պերճանքի առարկաների նկատմամբ զուսպ վերաբերմունքը թույլ չի տվել, որ ոսկերչությունը զարգանա այստեղ։ Սակայն Իրանի եւ հելենիստական մշակույթի ավանդական նմանակությամբ հետագա դարերում այն հասել է զարգացման բարձր աստիճանի։ Մահմեդական երկրներից շատերում կանայք թանկարժեք զարդեր չափից շատ են կրում։ Պատճառն այն է, որ իրենց մոտ մի օրենք կա, ըստ որի տղամարդը կնոջից բաժանվելու համար պետք է 3 անգամ հայտարարի, որ բաժանվում է։ Կինն էլ իրավունք չունի որևէ բան պահանջել ամուսնուց։ Նա իր հետ կարող է վերցնել միայն այն, ինչ այդ պահին իր վրա կա՝ զարդեր եւ հագուստ։ Քանի որ միշտ կա այն մտավախությունը, որ ամուսինը ցանկացած պահի կարող է բաժանվել, կանայք ստիպված են շատ զարդեր կրել։ Որքան շատ զարդեր կրեն, բաժանվելիս այնքան շատ կարող են իրենց հետ վերցնել։ Միջին դարերում Չինաստանի վարպետները բացի թանկարժեք մետաղներից մշակում էին տարբեր քարեր՝ մարջան, նեֆրիտ, սադ։ Նրանք աշխատում էին ընդգծել ոչ այնքան լույսի արտացոլումը, որքան այս կամ այն քարի գույնն ու ֆակտուրան։ Բյուզանդական մշակույթում մեծ կիրառություն է ունեցել ոսկին եւ հիմա էլ շարունակում է մեծ դեր ունենալ սլավոնական երկրներում։ Այդ են վկայում ժամանակակից եկեղեցիները, որոնք վճնված են ոսկով։ Այս մշակույթին չափազանց բնորոշ է սրբապատկերների ոսկով դրվագումը։ Ոսկին չափազանց գայթակղիչ է, այն ունակ է ու մասես խելքից հանել։ Պատմությունը ցույց է տալիս, որ ոսկի փնտրելու մոլուցքով կարող են տարվել ոչ միայն արկածախնդիրները, այլ նաև պետությունները։ Երկրագնդի տարբեր ծայրերում գաղութներին տիրանալու հիմնական դրդապատճառը հարստությունն է եղել, եւ եթե հիմա այդ հարստությունը չափվում է նավթով, ապա հնում ոսկով։ Դեռ հին ժամանակներում մարդիկ գիտեին, թե ինչ հատկություններով են օժտված մետաղները, մասնավորապես թանկարժեք ու կիսաթանկարժեք մետաղները։ Դրանց գործածումը չէր սահմանափակվում միայն արթուզարդի մեջ։ Կենցաղում էլ ոսկին ու արծաթը լայն կիրառություն ունեին։ Ասում են, երբ Ալեքսանդր Մակեդոնացու զորքը հասավ Հնդկաստան, զինվորների մեծ մասը աղիքային հիվանդությունների թիրախ դարձավ։ Այդ հիվանդություններից զերծ մնացին միայն բարձրաստիճան հրամանատարները։ Պատճառն այն էր, որ շարքային զինվորները խմելու ջուրը պահում էին հասարակ մետաղե սափորների մեջ, իսկ հրամանատարները խմելու ջուրը պահում էին արծաթե սափորների մեջ։ Սա նշանակում է, որ արծաթը մանրեազերծում էր խմելու ջուրը։ Ոսկին ունի իրեն վերագրված բազմաթիվ հատկանիշներ։ Ոսկին համարում են կյանքի, էներգիայի, հաջողության ու փառքի խորհրդանիշ։ Բանահյուսությունում պահպանվել են բազմաթիվ օրինակներ տարբեր հերոսների մասին, ոսկու հետ բազմաթիվ դարձվածքներ կան կապված, որոնք ցույց են տալիս, թե որքան կարևորություն է տվել ժողովուրդն այդ մետաղին։ Եթե մեկին ասում էին, որ նա ոսկի ափսեով է հացտում, նշանակում էր, որ նա շատ հարուստ է։ Հարստություն էր նշանակում նաև ոսկի գոտի կապելը։ Ոսկե թամբին նստելը նշանակում էր հաջողակ լինել։ Շնորհալի վարպետ լինել էր նշանակում ոսկի ձեռքեր ունենալ։ Ոսկի մարդ էին անվանում նրան, ով բարի էր, ազնիվ եւ քաջ։ Ոսկին համարվում էր արևի, տղամարդկության, առ սկզբի խորհրդանիշը։ Արծաթը համարվում է լուսնի եւ կանացի սկզբի խորհրդանիշ։ Ինչպես լուսնին են վերագրում տարբեր խորհրդավոր հատկանիշներ, այնպես էլ արծաթին։ Հնում հավատում էին, որ արծաթը գերբնական հատկություններ ունի։ Արծաթն ու ոսկին քիմիական հետաքրքիր հատկություններ ունեն։
Այն, որ դրանք լայն կիրառություն ունեն անգամ ժամանակակից բժշկության մեջ, արդեն վաղուց գաղտնիք չէ։ Դեռ հին ձեռագրերում բժիշկները հրահանգներ էին տալիս, որ երեխաներին արծաթե ամանով կերակուր եւ արծաթե բաժակով ջուր տային։ Նրանք լավ գիտեին, որ արծաթն ունի հակաբորբոքիչ հատկություն։ Երբ ինչ-որ մեկի վերքը պիտի մշակեին, ջուրը, որով լվանալու էին նրա վերքը, նախապես լցնում էին արծաթե անոթի մեջ։ Այդ ջուրը արդեն հակաբորբոքիչ էր։ Հայտնի են պատմություններ, երբ պետական գործիչներին ցանկացել են թունավորել, սակայն դավադրությունը չի իրականացել, քանի որ թույնը լցրել են արծաթե բաժակի մեջ։ Արծաթի գործած հրաշքների մասին շատ լավ գիտեն Հնդկաստանում։ Ըստ հնդիկների սովորության մարդու մահից հետո նրա դին դնում են փայտերի վրա, իջեցնում գետն ու այրում։ Քանի որ այնտեղ փայտը շատ թանկ արժե, իսկ դիակն այրելու համար մեծ քանակությամբ փայտ է անհրաժեշտ, բոլոր դիակները չէ որ այրվում են։ Գանգես գետի մեջ այդ դիակները շատ են, իսկ տեղացիների համար այդ գետում լողալը վտանգավոր չէ։ Պատճառը Գանգեսի ջրի մեջ արծաթի բարձր պարունակությունն է։ Ասում են, որ հիմա արծաթի քանակը Գանգեսի մեջ նվազել է։ Դրա համար էլ տուրիստների համար այն արդեն վտանգ է ներկայացնում, իսկ տեղացիները դեռ իրենց կարող են թույլ տալ լողալ այդ գետում։ Նրանք լվացման սրբազան ծես ունեն, որը կատարում են հենց այս գետում։ Եվ քանի որ իրենց օրգանիզմը դեռ փոքրուց է սովոր Գանգեսի ջրերին, նրանց համար այդ գետը այնքան էլ վտանգավոր չէ։ Առավելապես, ասենք, արծաթյա պաշարները բավական մեծ ու անսպառ են եղել, այսօր էլ Հայաստանում կան ոսկու որոշակի պաշարներ ունեցող հանքավայրեր, բայց ասեմ, որ ուշագրավ ձևով ավելի շատ, եթե մենք համեմատելու լինենք ոսկու եւ արծաթի կիրառության հարցը, ես կարող եմ ասել, որ ընդհանրապես արծաթը որպես մետաղ, ոչ միայն որպես զարդ, այլ նաեւ որպես սպասք առավելապես շատ է կիրառվել։ Եվ դրանով հանդերձ, ասենք, ոսկին բավական մեծ պրեստիժային հարգարժանային նշանակություն ունի։ Տարբերակում անխոսք կա իհարկե, որովհետև որոշակի հմտություններ, բայց արծաթագործները օրինակ նախընտրում են գերազանցապես զբաղվել միայն արծաթի, ասենք, մշակմամբ, սակայն տիրապետում են այդ տեխնիկային, այսինքն այդ թեև հաճախ զուգահեռաբար գնում է, ասենք, արծաթագործ ոսկերիչ, ենթադրում է, որ անպայման այդ տեխնիկաներին տիրապետում է, սակայն նախընտրության այդ առանձնահատկությունը կա, թե որ մետաղն է ընտրում, այս բանը կա իհարկե։ Եթե ցանկանում ենք մեկին արժեքավոր բան նվիրել, ապա ամենաառաջինը, որ հիշում ենք, ոսկե սարդն է։ Ինչու՞։ Որովհետև դեռ հին ժամանակներից զարդերը համարվել են սոցիալական կարգավիճակի ցուցիչներ։ Եթե մեր ժամանակներում տղամարդիկ կրում են ընտրովի զարդեր, մատանի, շղթա կամ թևնոց, ապա հնում նրանք փչնվել են գրեթե կանանց պես։ Ինչ եք ցանկանում։ Մատանի։ Ընտրեք։ Զարդերը իրենց ծագմամբ ընկած են տարազի հիմքում եւ հետաքրքիր է, որ աշխարհում կան շատ ժողովուրդներ, որոնք հագուստ չեն կրում, սակայն պարտադիր նրանք կրում են զարդեր, այսինքն զարդերը ի վերուստ ի սկզբանե եղել են եւ դրանք ունեցել են տարբեր խնդիրներ, տարբեր գործառույթներ, այսինքն զարդը միայն գեղեցկանալու, փչնվելու ֆունկցիա չի ունեցել, նա ունեցել է եւ կիրառական եւ պահպանական, ծիսահմայական նշանակություն, ունեցել է նաև կարգավիճակային նշանակություն։ Կար ժամանակ, երբ զարդեր կրում էին բոլոր մարդիկ։ Կախված հասարակական դիրքից ու հարստության չափից զարդերը պատրաստվում էին տարբեր մետաղներից։ Երկաթից, պղնձից զարդեր կրում էին հասարակ գյուղացիները, հարուստները կրում էին արծաթյա ու ոսկյա զարդեր։
Որքան բարձր էր սոցիալական դիրքը, այնքան շատ էր զարդերի վրայի ակնեղենը, մարգարիտը, ադամանդը, զմրուխտը եւ այլն։ Արքաները պարտադիր կրում էին ակնակուր թագ, զույգ գնդեր ականջներին, կնիքով մատանի աջ ձեռքին, բասպան, վզնոց, գոտի։ Դրանք պատրաստվում էին ոսկուց ու զարդարվում էին ամենաթանկարժեք քարերով։ Արքայի համար նախատեսված սպասքն էլ ոսկուց էր։ Եթե արքան թույլ էր տալիս բարձրաստիճան պալատականներին կամ իշխաններին, ապա մեկ ոտքին կարմիր մաշիկ կրելուց բացի նրանք կրում էին նաև ոսկե ականջող։ Հոգևոր դասներ էր զարդարվում հավուր պատշաճի։ Ասում են Սուրբ Հովան օծնեցին պատարակ մատուցելիս հագնում էր թանկարժեք քարերով ու ոսկով զարդարված հագուստ։ Հույն պատվիրակները փորձում էին այդ փաստն օգտագործել ի վնաս հայ եկեղեցու։ Նրա ետևից սկսում էին բամբասել, թե իբր սուտ են այն պատմությունները, թե Սուրբ օծնեցին մաքրակենցաղ ու ճգնակյաց ապրելաձև ունի, թե աշխարհիկների նման նա էլ ընկել է փառքի ետևից։ Բայց հանկարծ նկատում են, որ ոսկե հագուստի տակից Սուրբը հագել է այծի մորթուց կարված շապիկ, որը մարմինն անասելի ծակոսների էր ենթարկում։ Հույները հասկանում են, որ այդքան ճոխ հագուստի տակ թաքնված էր իրական հավատավոր մի քրիստոնյա։ Ասում են, որ այդ բանը տեսնելուց հետո հույն սարկաֆակներից մեկը խնդրում է իրեն ընդունել հայ առաքելական Սուրբ եկեղեցի։ Զարդը համարվում էր ամենահարգի նվերը։ Երբ նորապսակ Հարսին Սկեսրայրը արծաթե գոտի էր նվիրում, համարվում էր, որ նա մի ամբողջ կարողություն է տվել։ Հարսի օժիտում էր զարդերի առկայությունը բարձր էր գնահատվում։ Ամուսնացած կանայք կրում էին ոսկե մատանի, ի նշան ամուսնացած լինելու, ինչպես հիմա՝ գլխազարդեր, կրծքազարդեր, գոտի։ Տարիքի հետ այդ զարդերը պակասում էին։ Տարիքով կանայք իրենց կարող էին թույլ տալ արծաթյա գոտու փոխարեն կապել կարմիր կտորից գոտի։ Նման գոտի էին կապում նաև տարիքով տղամարդիկ։ Կտորից գոտին տղամարդկանց համար նշանակում էր չամուսնացած լինելը, այնպես որ այն կարելի էր հանդիպել նաև երիտասարդ տղաների մեջքին։ Տղամարդիկ էլ կրում էին մատանիներ, վզնոցներ, նրանց զարդահամալիրում կար նաև բասպան։ Ոսկերչությունը կամ շատ այլ արհեստներ սովորելը ամեն մարդու բան չէ։ Մարդիկ երբեմն տարիներ էին ծախսում կամ, ինչպես ասում են, մի ամբողջ կյանք էին նվիրում, որպեսզի կարողանային վարպետ կոչվել։ Հնում ընդունված էր, որդին շարունակում էր հոր գործը։ Ոսկերչությունն էլ ժառանգական էր, եւ ոսկերչի որդին դառնում էր ոսկերիչ։ Նախ այդպես որդին դեռ մանկուց հետևում էր հոր աշխատանքին եւ հմտանում։ Երկրորդ, մարդիկ գիտեին, որ այնինչ ցեղը զբաղվում է ոսկերչությամբ։ Գիտեին, նրանք լավ կամ վատ վարպետներ էին, արդյոք կարելի էր նրանց զարդ կամ իր պատվիրել։ Ոսկերչությունը հիմա էլ ամենահարգի աշխատանքներից է։ Հատկապես բարձր է գնահատվում ձեռքի աշխատանքը։ Ոսկերչությունը բավականին դժվար գործ է։ Եթե որևէ մեկն ուզում է գլուխգործոց ստեղծել, միայն հաստոցի վրա աշխատելը բավական չէ։ Բացի այդ, սա մանր աշխատանք է պահանջում։ Ոսկերիչները հիմնականում աշխատում են խոշորացույցներով։ Թե Կառնու աշխարհում, Էրզրում կենտրոնով, թե Վանում, թե Թիֆլիսում, ինչու՞ չէ նաև Ախալքալակախավցխայում, Երևանում, հատկապես Շուշիում եւ Գորիսում գործել են արծաթագործական եւ ոսկերչական դպրոցներ, որոնք հայտնի են իրենց բազմազանությամբ առանձնացող զարդերով։ Ամենատարբեր տեխնիկաներով են աշխատել հայ ոսկերիչները, պետք է ասել, որ սկսած հատիկաշարից, թելքաշ տեխնիկայով եւ կրման ասենք տեխնիկայով դեռ վաղնջագույն ժամանակներից մենք տեսնում ենք զարդեր, որոնք սառը կրման եղանակով են պատրաստված, զուգաթելի կամ մանրարուքի ֆիլիգրան տեխնիկան բավական շատ զարգացածություն է ունեցել եւ պետք է ասել, որ նույնիսկ նրանք ովքեր որ գաղթել են Արևմտյան Հայաստանից, աշխատում էին, ստեղծագործում էին Հայաստանի Հանրապետությունում, հացագործյաններ
ահա այդ ոսկերիչի արծաթագործը պահպանել էր իր երկրի հնամերի ավանդույթները։ Նույնը մենք կարող ենք ասել նաև Կարնու աշխարհից գաղթած Չիվթալարյանների ընտանիքի մասին, որոնք 19-րդ դարի սկզբներին տեղափոխվել էին Ախալցխա եւ շատ հետաքրքիր է, որ նրանք կոչվել են Չիվթիշի, քանի որ այդ զուգաթելի տեխնիկային եւ ֆիլիգրան տեխնիկային են տիրապետել։ Ոսկերչություն ինք իրանով իմ հասկացողությամբ դա մեծագույն արվեստ է։ Ոսկերչությունը արվեստից արվեստ դառնալու process-ը մեծագույն ուրեմն կյանք ապրեմ, մեծագույն տարբերակ, ուրեմն տարբեր ճանապարհ անցել եւ ոնց որ բարձրացել է որևէ չէ, պիկ կետի ունդերից իջել է։ Մի ժամանակ Հայաստանում բոլորը կոշկակար էին։ Այսօր բոլորը ոսկերիչ են, բայց դա տենց չի։ Ես 76-ին, որ ընդունվեցի Երևանի ուրեմն 8-րդ ուսումնարան տեխնիկական ոսկերչության բաժինը, ես իմ վարպետին նայում էի որպես իր գործի աստվածային մարդ։ Երբ 20-րդ դարի սկզբին Հայաստանում խորհրդային կարգեր հաստատվեց, ինչպես շատ այլ արհեստներ, ոսկերչությունն էլ արգելվեց։ Ոսկերչությունը պետության մենաշնորհն էր, եւ ոսկեզարդերը արտադրվում էին միայն գործարաններում։ Ոսկերիչները միայն վերանորոգելու իրավունք ունեին։ Ոսկեզարդեր պատրաստելն ու վաճառելը խորհրդային Հայաստանում քրեորեն հետապնդվում էր։ Խորհրդային տարիներին ոսկերչական առարկաներ արտադրվում էին Լենինգրադի, Մոսկվայի, Ռիգայի, Տաշկենտի, Տալինի, Երևանի եւ այլ քաղաքների ոսկերչական գործարաններում։ Այն ժամանակներում ձեռքի աշխատանք գտնելը դժվար էր։ Բացի այդ, տարածվել էր կարծիք, որ գործարանային արտադրանքը շատ ավելի լավն է ու ավելի վստահելի։ Հիմա էլ ոսկի վաճառողների մոտ դեռ կարելի է հանդիպել խորհրդային ժամանակներից մնացած զարդեր, որոնք կոչվում են պետական գործ կամ գործարանային գործ։ Դրանց ավելացել են նաև ժամանակակից ոսկու գործարանների արտադրանքը, որոնք իրապես իրենց կարևոր դերն ունեն ոսկերչության բնագավառում։ Խորհրդային շրջանում անհատ ոսկերիչ վարպետները շատ չէին։ Նրանք հիմնականում աշխատում էին ֆաբրիկաներում։ Պետությունը խստորեն վերահսկում էր այդ գործը։ Սովետական Հայաստան հանրագիտարանում գրված է, որ խորհրդային Հայաստանում վասպուրականի ոսկերչության ավանդույթները շարունակում է Հացագործյանը։ Հայ ոսկերիչ արծաթագործների աշխատանքները ցուցադրվել են համամիութենական եւ համաշխարհային ցուցահանդեսներում եւ արժանացել բարձր պարգևների։ Հիմա էլ հայ վարպետներն աշխարհին զարմացնում են իրենց գործերով, ոսկու ու արծաթի հետ աշխատելու հմտությամբ։ Հիմա էլ հայ վարպետների ստեղծած զարդերը բարձր են գնահատվում։ Ինչ վերաբերում այսօրվա մեր կյանքի ոսկերչությանը, իհարկե ունենք շատ շնորհալի եւ վարպետներ, եւ ուրեմն երիտասարդ մասնագետներ կան եւ ասինքն հազարներողություն խոսքիս համար ոսկերչության մեջ թփուկներ, որոնք ընդհանրապես մի քանի կոպեկ փախցնելու համար աղավաղում են գործերը, ծուռ մրտիկ են անում, խարդախություն են կատարում ուրեմն ոսկու պարունակության մեջ։ Փառք Աստծո, որ ունենք այսօր կոպտենտ կպրոբի մասին օրենք, որը գոնե այդ մասով որոշ չափով մարդկանց, ասենք, սովորական քաղաքացուն ապահովում է այդ վայրից։ Իսկ ինչ վերաբերում է ոսկերչական գործերի մեջ, իհարկե այսօրվա մեր այս ժամանակներում շատ մեծ ինֆորմացիա կա դրսից, ասինքն մենք շփվում ենք եւ ինտերնետով, եւ ասենք լուրջ ուրեմն ժուրնալներ, կատալոգներ կան, որ նայում ես, ինչքան ուրեմն ես ձեզ սենց ասեմ, իմ հասկանալով իհարկե, ինչքան ոսկերիչը շփվում է գեղեցիկ գործի հետ, ասենք տեսնում եմ լուրջ, ասենք թեկուզ եւ ճարտարապետական լուծումներ, թեկուզ քարի վրա փորագրություն, փայտի վրա փորագրություն, իր մոտ ձևավորվում է ճաշակ։
Քանի դեռ մեր կանայք սիրում են փչնվել, ոսկերիչները միշտ էլ գործ կունենան։ Քանի դեռ մարդիկ չեն հնարել ավելի հարգի նվեր, ոսկե ու արծաթե զարդերը միշտ էլ գնորդ կունենան։ Քանի դեռ մեր աչքին ոսկին ու արծաթը բարձր արժեք ունեն, մենք մարդկանց ու նրանց արածն էլ համեմատելու ենք այս թանկարժեք մետաղների հետ, ասելով ոսկի մարդ, ոսկի ձեռքեր, ոսկի աշխատանք, ինչու՞ չէ նաև արծաթե մազեր։ Բարեկամներ, այսօր այսքանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։